Ասել է ուրիշ տեղ բերես, խստ բերես տեղ։ Լսի, հանգստացի է, ես քո համար տաքսիս չեմ, որտեղ ասես ընդեղ քշել։ Եա, բարև ձեզ, Մաքս, առաջ եկեք, ինչ եք կանգնել։ Լիզա, ես չա։ Հարում էր, արդեն այս վիճակում էր, որ տեսա համոզել եմ տուն եմ բերել։ Դու ես համոզել։ Ինք հետո։ Դու սուսմանա, քանի չեմ սատկացրել։ Իզա չէիր կարա ինձ զանգեր։ Իբր քո վրա հալկալ, որ զանգեր։ Ես կլինի, ասենք ձեր շատ ջերմ ընտանեկան զրույցները իմ գնալուց հետո անեք, հա։ Ես իր ավտոյի բանալինը։ Դու ես քշել։ Ինքն է բերել։ Պրոստը սխալ տեղ է բերել։ Դու քշել գիտես։ Ուղղակի մտածեցի, որ եթե նույնիսկ վթար լինի, աշխարհը մեծ կորուստ չի ունենա։ Մի հատ տականքից կազատվի։ Ես գնացի։ Պապ, հիմա չէ։ Հիմա տանեմ սենյակ, կլրջանա, հետո հետը կխոսաս։ Լրջացողը չի։ Պապ, հիմա ինչ էլ ասես, իմաց չունի։ Հա, չի կարա, բայց իհարկե։ Տեսնում եք ինչ օրն եք գցել ինձ, հա, տեսնում եք, մի քանի ժամ առաջ քաղմասից եմ անել, նա ինչ վիճակում է, լավը Մարիա աղջիկն է հանդիպել բերելատուն։ Հա, պապ, հասկանում եմ, բայց հիմա հետը պետք չի կռվել, վաղը կխոսես։ Տար սրանց տեղից։ Բարի դավը։ Եկու կոպեկի համար սաղիս խառնվես իրար, սաղիս։ Բարի դավար։ Ջան, ո՞նց ես։ Տիկին լիլի, ինչի՞ չեք քնել շատ ու շա հիմա։ Տոման նոր գնաց, ես էլ եսիմ չեմ կարողանում քնեմ։ Նստեք։ Ո՞նց եք։ Հիմա լավ եմ, բայց երեք նորից։ Տխուր ես։ Հոգնած ես։ Չէ, ամեն ինչ կարգին է։ Երևի հորդ ես կարոտում, հա։ Ես կան ժամանակա հորիցը թերու ես, բնականը պիտի կարոտ ես, կարիք ասկայս։ Կարող ես կիսվել ինձ հետել հնչան։ Պապայիս մասին գիտեք, ավելի ճիշտ հիշում եք։ Հորդ, հա, հիշում եմ, քեզ էլ եմ հիշում։ Լուսավոքի մորը տել։ Ուր էիր։ Քնեմ, զարթնեմ, կպատմեմ։ Քեզ հետ եմ հարցնում եմ, ուր էիր, արեստեղ։ Ընկերներիս հետ էի, հետո թշնամուս։ Այսինքն չի հասկացա, այդ ի՞նչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ ես այսօր քո խորտ-խորթուն տարել եմ տուն։ Նորմալ մարդավարի խոսի, հասկանամ, Լիզա, հարցնում եմ, ուր էիր, լսի, դու խմած ես, հա, մոտ արի։ Հա, մամա, խմած եմ։ Խմած եմ, բայց այնքան խմած չեմ, որ չհասկանամ, ինչ եմ անում, ինչ եմ խոսում կամ ուր եմ գնում։
Իսկ այդ տականք այնքան էր խմել, իրան այնքան էր կորցրել, որ եթե ես ընդեղ չլինեի, Աստված գիտի թե ինչ կարար լիներ։ Այդ ու մասին ես խոսում, չեմ հասկանում։ Որտեղ էիր, լսի դու։ Ինչի ժամանակ ինտուն չես գալիս դու։ Բաղ Արտուտեր Գրիգորյանը քեզ ամեն ինչ կպատմի։ Կարող է նույնիսկ շնորհակալություն հայտնի։ Դեռ չի զանգի։ Բարօրինակը։ Արտուն ինչ կապ ունի։ Լավ, մամ ջան, ես քեզ շատ չեմ տանջի ու կասեմ։ Ես բարում էի ընկերներիս հետ, ու այդ նույն բարում նստած էր նաև Արտոյի մեծ ուռոդը։ Դավիթ։ Լավ եմ բնութագրում, չէ։ Լավ, հետո տեսար Դավիթին։ Հետո։ Հետո նստած խմում էր։ Խմում էր այնքան, որ իրեն կորցրել էր ու շարունակում էր խմել։ Մոտեցել էր ինչ-որ աղջիկը, այդ աղջիկը իր անկերոջ հետ էր։ Ու պատկերացնում ես ինչ կարար լիներ, հա։ Իրան ասենք դրա համար կարային սպանեին։ Ես չեմ հասկանում, դու այդ որտեղ ես լինում, լսի։ Դու ի՞նչ գործ ունես նման վայրերում, դու սուտ ես խոսում, Լիզա։ Դու ինձ ասեցիր գնում ես Իզայի տուն։ Խափել եմ, մամա։ Լավ, Դավիթին տեսար, հետո։ Հետո տարա հանձնեցի անձամբ Արտոտեր Գրիգորյանին, այդ կամ բան։ Ոնց, դու Դավիթին իսկապես տարել ես Արտոյենց տուն, հա։ Վերահսկողությունից լրիվ դուրս է այդ տղան, լրիվ։ Ինչի՞ է տղան երբևէ վերահսկողության տակ եղել։ Կզանգել Արտոյեն, հասկանալ ինչ վիճակը։ Զանգի, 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 շատ շտապ, զանգի, անհանգիստ ես, չէ, զանգի։ Ինչ է եղել, Լիզա, ես չեմ հասկանում, ինչ էլի կատաղեցիր։ Լսի, եթե Արտոն մեր կյանքում չկա, դու նորմալ մարդավար ես քեզ պահում։ Երբ որ Արտոն կա, դու գժվում ես, հակատաղում ես դու։ Զգացել ես, չէ։ Հա, զգացել եմ։ Այսինքն իմ մղձավանջը ուրա սկսվեց։ Հա, սկսվեց։ Ու դու Արտո Մաքսիմիչ իրար կարեք շատ լավ հասկանալ, որովհետև ինքն էլ է մղձավանջի մեջ ապրում։ Բայց այդ Դավիթին մենակ մի բանի համար սիրում եմ, գիտես ինչի համար։ Որովհետև ինքը Արտոր Տեր Գրիգորյանին այդ օրինը հասցնում, ախ մենակ դեմքը տեսնեիր, երբ որ ես Դավիթին տուն տարա, մենակ դեմքը տեսնեիր։ Լիզա, ես քեզ խնդրում եմ, ուղղակի Դավիթից հեռու մնա, որտեղ ուզում ա հանդիպես, այդ տղայից հեռու մնա, այդ տղան վտանգավոր է, հասկանում ես դու ինձ։ Հասկանում եմ, մեծ հաճույքով հիմա կարամ գնամ։ Բարի գիշեր։ Այս հիշում եք, կպատմ եք ինձ ինչ եք հիշում։ Անկեղծ ասած շատ աղոտ եմ հիշում, դեռ շատ բան կա, որ չեմ կարողանում հիշել, կամ հիշածս դրվակները չեմ կարողանում իրար կապել։ Բայց դիկի Լիլի, մամայիս հիշում եք, չէ։ Հա, հիշում եմ։ Ուզում եմ հիշել վերջին անգամ, որտեղ եմ հանդիպել մորդ։ Դու փոքր էիր, շատ փոքր, մեր հին տանը հյուրասենյակում Մաքսի հետ խաղում էիք, ես ու մայրդ էլ խոհանոցում էինք, այսպես թելը կտրվում է, թվում է հիմա ամենակարևորը կհիշեմ, բայց… Իրոպ է, ես ու Մաքսը փոքր ժամանակ իրար տեսել եմ։ Անգամ խաղացել եք իրար հետ, չնայած Մաքսը շատ չար երեխա էր, հատկապես աղջիկ երեխաների հետ յոլա չէր գնում։ Բայց պարոն Արտոն ինձ չի պատմել, որ մենք ընտանիքներով շփվել ենք։ Արտոն… Արտոն անընդհատ ինչ-որ բաներ ա թաքցնում։ Ինչի՞։ Չգիտեմ, իսկապես չգիտեմ։ Thank you.
Կնեց։ Դա։ Ինչ էր խոսում։ Դու առասնապես է ոչ մի բան։ Ասում էր պապան է մեղավոր։ Ես վաղակ խոսամ իր այդ բան։ Անձամբ ես։ Կան բաժակ բեր։ Բացի սառայ հետ ամուսնանալուց ինչ ուզում ես խնդրի, ես պատրաստ եմ քո համար։ Դու ուզում ես սառայ հետ մի ամուսնաց, բայց Սելենից հեռու մնալը։ Խի հենց այդ մա։ Դու մենակ խոսում ես, որ դու ամեն ինչ կանես, մենակ խոսում ես, բացի ես ամեն ինչ կանեմ, բացի են ամեն ինչ կանեմ, միայն խոսքեր, ուրիշ ոչինչ։ Պապկո երջանկությունը մենակ դրանում, հա, քո սախ պլանները կկատարվեն, եթե ես Սառայի հետ ամուսնանամ, եթե ես Էլենից հրաժարվեմ, քո սախ պրոբլեմները կլուծվեն, հա, քո ցավերը կազդեն։ Չէ, պապ, դու ուղղակի ուզում ես հասնես քո նպատակին։ Պետք եմ բան։ Ելեց պասի։ Պապան գնացել է օֆիս, կարող միասին գնենք։ Չէ։ Խի չէ։ Չեմ ուզում, դու գնա, ես առանձին կգամ։ Չէ ուզում, ճանապարհին խոսանք, գիտեմ, որ պապան էր քո հետ խոսացել է։ Դու լավ ես, բերքդ ո՞նց է։ Լավ է, չի նեղում, չի անհանգստացնում, դու է տեսար, որ այդ կան խորը չէր։ Բայց դա չի նշանակում, որ ոչ մի բան չի եղել։ Սկսեցիր էլի, հիմա դեպքը եղել է, անցավ գնաց։ Համ էլ մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ պապան քեզ ինչ ասի, մենք պետք է միասին լինենք, որ պետք է ամեն ինչ իրարիդ հաղթահարենք։ Մաքս, ես քո համար ավելորդ խնդիրներ եմ ստեղծում, իսկ քո պապան մենակ քո մասին է մտածում, պետք չի իրան մեղադրել։ Էլեն, ինչ խնդիրներ, ինչ ես խոսում, մենք խոսացել ենք, չէ՞ իրար հետ, համ էլ ես քո հետ երջանիկը։ Կլինի, հետո խոսանք։ Չէ, արի ճանապարհին խոսանք։
Ես առաջին դասին չեմ գալու։ Բա ուր ես գնում։ Սվետին պետք է տեսնեմ։ Դե արի, ես քեզ կտանեմ։ Չէ, չեմ ուզում Սվետը տեսնի, որ դու ես ինձ տարել։ Լավ, իրի գունը կխոսենք։ Հա, գնա, ես երկրորդ դասից կգամ, հա։ Նա բայց շուտ կգաս։ Ես էլ քո հետ եմ, Երջանիկ։ Նստախուր ես ասում, որ հավատալիս չի գալիս։ Հա, լուրջ եմ ասում, վայ։ Հա, ճիշտ է, գիտեմ մեկ-մեկ դեբիլանում ես, բայց ոչինչ նորմալ։ Լավ, արի միջև կանկարգը ճանապարհ։ Վասիլը, ուշամը, Սարամոնցը, նորմալ, դե պարկաս, ավը, ավելի լավ չեր, վատըլ էր, մի անգամից կպրսներ այդ պրոբլեմից։ Քո կարծիքով իմ պրոբլեմը Սարանը, հա։ Ինչ է տենց չի։ Իմ պրոբլեմը քո հանգստությունն ու ապահովությունը։ Թե քո հանգստությունը։ Երբ ես խելքի գալու։ Ինձ մոր դերը մոռացել ես։ Ոնց որ ինքը իմ մասին։ Սխալ ես, դու հիմա իրան շատ ես պետք։ Իսկ դու խելքդ հիմար բաների ես տվել։ Ուշքում իդկդ մենակ ինքնա։ Ուշքում իդկս մենակ էդ աղջիկնա, որովհետև հաղթահարելու բան շատ ունեմ։ Դրա համար էլ մենակ իրա մասին եմ մտածում։ Այ Աստված, ամեն մեկ մի պրոբլեմ այդ գլխի։ Դրոցել ես գալու, թե այսքանով սահմանափակվենք։ Չեմ ասկանում, խեսք ես սենց պահում։ Չի կարելի քեզ ուղեկցել։ Կողքովս անենց ես քայլում, ոնց որ պատի ժլնի։ Ասեմ, թե հասկացար։ Գնա դասիդ, վերջացնես կգամ հետևիցդ։ Որ մեղքիս համար։ Չես զգում, որ լեզուդ արդեն շատ է երկարել։ Լավ, Աշոտ, դու գնա, ես չեմ ուզում դասից ուշանամ։ Հեզ դու երբ վանից ես գալի դպրոցը։ Քեզ ինչ։ Մենք խոսելու բան ունենք։ Չնայած պետք է վաղուց խոսենք։ Այն ժամանակ կարող է ես ու դու ինչ-որ մի բան գտնեինք խոսալու։ Բայց հիմա հաստատ չունենք։ Ես ոչ քեզ լսելիք ու առավել ևս ասելիք։ Այս ասածը նշանակում է, որ Սոնայի հետ կապ չունես, հա։ Լսի, այն մտքերը, որ ուղերիդ մեջ պտտվում է, քեզ ասեմ, այն ժամանակ էլ, որ չկար տենց բան։ Բայց Սոնայի ամեն անգամ տանից փախտելուց հետո, դու չգիտեմ ինչ իրան իմ տան մեջ ես ման գալիս։ Այդ ինչ-որ մի բան նշանակում է։ Ու ինչ է նշանակում։ Այդ էլ դու մտածի։ Հլը մի դոպը, ես իրան թողում եմ մենակ մի բանի համար ինքը գա ես դպրոց։ Ու գիտես ինչի, որովհետև ինքը սիրում այս աշխատանքը։ Բայց Աստված չանի, հանկարծ ես մի բան նկատել եմ։ Դե լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Դու Սոնային շուտ վանից ավորել չես կարող, ինչ-որ մի բան թողես կամ չթողես։ Որովհետև վաղուց է դու չես կարող վերահսկես իրավիճակը։ Իսկ Սոնան էլ քեզանից էլ չի վախենում։ Բայց հիմա դու ես սկսում վախենալ, որովհետև մտածում ես, կարող Սոնային կորցնես։
Բայց շատ ուշադ։ Սոսոն այն վաղուց ես գործը։ Արևտրի բաժնի պետին մի ժամից ինձ մոտ։ Շատ լավ։ Ֆինանսական զեկույցում։ Ում եք փնտրում, ինչ հարցով եք եկել։ Բարև ձեզ։ Էլե։ Բան չի եղել։ Ոչ մի բան, ուղղակի ես։ Լավ, մնացածը հետո ես կնայեմ, Ազատ ես։ Ներս արի, ներս արի, Էլին ջան, նստի։ Ես ուզում եմ, որ ավելի ճիշտ խնդրում եմ, որ ինձ ամեն ինչ պատմեք։ Չհասկացա, ինչ պատմեմ։ Ես գիտեմ, որ երբ ես փոքր եմ եղել, մեր ընտանիքները շփվել են։ Տիկին Լիլին մամայիս էլ է ճանաչել։ Ջան, ինչի ես մտել այդ գործերի մեջ, որ հիմա մի հատ էլ դժգոհում ես։ Ես ես քանի անգամ եմ ասել, ինձ Բալա չասեք, ես ձեր տնորենն եմ, ձեր տնորենը։ Ինչ ա կատարվում։ Դու նոր ես գործի գալի։ Որ իմանայի, որ ինձ սենց հետաքրքիր իրավիճակներ են սպասում, շուտ կգայի։ Հետաքրքիր իրավիճակն է իմ ես վիճակն է, հաստ քեզ։ Բայց ախր տնորին ջան, քեզով ասած գնաս մտնես խմորի ու խմորչու արանքը, որ հիմա էլ դե արի ու սրան ուրիշ բան մի ասա։ Յա, այդ ի՞նչ ձև եք խոսում, ի՞նչ խմորիչ։ Լավ, Ռոզիկ, գնացեք։ Գնա, դու գնա գործի տեղի, հետո կխոսեմ։ Ի՞նչ ա եղել։ Ի՞նչ պիտի լինի, ես որոշեցի, որ ես որպես ֆիրմայի տնորեն պիտի տեղյակ լինեմ իմ աշխատակիցների գործի մասին ու նա ի՞նչ ա եղել։ Լավ կլիներ, որ որպես ֆիրմայի տնորեն դուք ձեր գործին լինեիք ու չխառնվեիք ուրիշների գործերին։ Նման դեպքում ծիծաղելի իրավիճակում չէիք հայտնվի։ Դսի դու ինչ ես ինձ այդքան ատում, հա՞։ Ինչ ես այդքան ատում, ի՞նչ եմ քեզ արել։ Բայց ես ձեզ չեմ ատում, ուղղակի իմ համար կան բաներ, որոնք որ անընդունելի են ու այդ ամեն ինչը ձեր մեջ կա։ Հա, դու էլ դից կատարյալն էիր, հա՞։ Չէ, ես էլ իմ թերություններ ունեմ, բայց գոնե մարդկության մինիմալ սկզբունքները փորձում եմ պահպանել։ Դու ինչ գիտես այն մասին, դու ինչ չես ճանաչում, կարող է շատ լավ մարդ եմ։ Կարող է, ես չեմ բացառում, հնարավոր է, որ դուք շատ լավ մարդ եք, բայց սովորաբար լավ մարդ լինելը ինչ-որ ձևով արտահայտվում է, երևում է։ Չէ, դու ինձ ատում ես, դու ինձ ասում ես, որ չես ատում, բայց ատում ես, ինչ եմ քեզ արել, որ դու ինձ ատում ես։ Չնայած գիտեմ ինչ ես դու ինձ ատում, որովհետև դու ուզում էիր, որ իմ եղբայրը քեզ նշանակեր այս պաշտոնի, այ դրա համար ես ատում դու ինձ։ Երևաց, շատ լավ երևում է, թե դուք ինչ լավ մարդ եք, այ հիմա հրաշալի մարդ ա կանգնած իմ դեմը խոսում, երևում է։ Բոլորի համար լսի, չես կարա լավ լինես, իսկ դու բոլորի համար լավն ես, սաղի աչքի լույսն ես, ինչի համար, հա՞։ Բոլորը քեզ սիրում են, որովհետև դու կեղծ ես, դու կեղծավոր մարդ ես, այ դրա համար դու բոլորի համար լավ, ես ընդհանրապես ես չգիտեմ դու քո իսկական երեսը ո՞րն ա։ Բանվորների հետ լավ է, Ռոզիկի հետ լավ է, տնօրինության հետ լավ է, Սաղի հետ լավ է, ինքը բոլորի հետ լավ է, ինքը Սաղի համար լավն է, որովհետև դու, ասում եմ, դու կեղծավոր մարդ ես, դու դեմք չունես, ես չեմ զարմանա, որ դու ընդհանրապես քիչ ես դու, բայց ի՞նչ մարդ ես եղել։ Մեկո ջան, ուշադրություն մի դարձրու, այդ ցավը տանեմ, մի բաներ ասաց էլի, մտածում եմ, ասում եմ, որ վաղ է, մյուս օր մի երեխա ունենա, ո՞նց է այս ներվերով այդ երեխին պահելու։
ոչ մի բան չեք ասել։ Ասել եք, որ մանկության ընկերներ եք եղել ու բայց շատ վաղուցվանից դադարել եք շփվել։ Բայց պարզվում է, մենք ընտանիքներով մոտ ենք եղել, շփվել ենք։ Ես եկել եմ ձեր տուն, ուղղակի շատ փոքր եմ եղել ու չեմ հիշում ոչ մի բան։ Էլեն, ես քեզ երբեք խաբել եմ։ Չէ, ասա, խաբել եմ, թե չել եմ։ Չէ։ Բայց թաքցրել եք, չէ։ Բայց դա տարբեր բաներ է։ Թաքցնելն ու խաբելը տարբեր բաներ են, էլեն։ Հա, բայց թաքցնելու համար հիմնավոր պատճառ պետք է լինի։ Չէ, ես պատճառ չեմ ունեցել։ Ես դա հատուկ չեմ թաքցրել։ Ես չեմ մտածել, որ դա պետք է թաքցնեմ, հասկանում ես, ես բնականաբար մենք շփվել ենք իրար հետ, բայց ես չեմ մտածել, որ դա պետք է այդպես ասել, արտահայտել, հասկացի։ Կպատմեք ինձ։ Ինչ պատմեմ։ Ընտանիքիս մասին։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Տպավորությունը թե անցյալ չեմ էլ ունեցել։ Չէ, չէ, Էլեն, ինչ ես խոսում։ Դու հորդ հետ ես ապրել, դու ամեն ինչ գիտես, ես քեզ ինչ պատմեմ։ Պապայիս մասին։ Պատմեք ինձ պապայիս մասին մինչև մամայիս մահանալը։ Մամայիս մասին պատմեք։ Ի վերջո պատմեք, ով եմ ես, հա։ Էլեն, դու լավ ծնողներ ես ունեցել։ Մայրդ գեղեցիկ կիներ, շպտերեսիկ։ Հայրդ խելագարվում էր իր համար։ Իրանք իրար շատ էին սիրում։ Քեզ էլ էին շատ սիրում։ Լավ, միրացի սրբի արդյունքներդ։ Հայրս երբեք չի խոսել այս մասին։ Ես էլ չի ուզենա խոսել։ Եթե ես իմանայի, որ դա քեզ վրա այդպես անդրադառնում, չէի ասի։ Էլենը շատ բան չի հասկանում, ինքը չպետք է քեզ ասեր։ Չէ, չէ, ես իսկապես ուզում եմ իմանալ, ուզում եմ լսել, խնդրում եմ ձեզ։ Էլեն… Խնդրում եմ ձեզ։ Մայրը դու Լիլին իրար մոտ են եղել։ Դու շատ ես եկել մեր տուն փոքր ժամանակ։ Նման եմ մամայիս։ Հա, շատ։ Մի րոպե, դու անգամ նկար չես տեսել։ Այդ տանը, որտեղ որ մենք էինք ապրում, ոչինչ չկար, նկարել չկար, այդ տանը անցյալ չկար, ու տպավորություն էր, որ մինչև իմ գիտակից տարիքը ոչ ոք ու ոչ մի բան չէր էլ եղել։ Հայրդ այդպես է փորձել մեղմացնել ցավը։ Մամայիս մահը։ Հա, այդ վթարից է… Այսինքն, մամայիդ մահից հետո հայրդ մեկ ուսացավ կեզ հետ միասին, ես ուզում էի կապ հաստատել իրա հետ, բայց ապարդյուն
Կարոն կյանջեց ամեն ինչ իր կյանքից։ Իսկ երբ ես իմացա, որ ինքը ուզում է ինձ հանդիպի հիվանդանոցում, անմիջապես եկա, բայց արդեն։ Ես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ, որ պատմեցիք, սա իրոք իմ համար շատ կարևոր է։ Հելեն, եթե ես իմանայի, որ դա քեզ համար այդքան կարևոր է, ես դա վաղուց կասեի։ Իսկ հիմա բալես արդյունքներդ սրբի, հանգստացի, դու ջայլ աղջիկ ես, քո կյանքը դեռ առջևում է, ամեն ինչ լավ կլինի, բալես։ Շնորհակալ եմ։ Իսկ հիմա դասի ես գնում, հա՞։ Հա, գնամ երկրորդ դասին, հասնեմ Ջուշանը։ Ճիշտ ես անում, դասեր բաց մի թող։ Հելեն, իսկ հայրդ քեզ չի ասել, թե ինչով զբաղվել, ինչ աշխատել։ Չէ, մենակ հիշում եմ, որ ինչ-որ գծագրեր կային մեր տանը, դե նկարներ էին մատիտով արված, բայց մի օր հարբած եկավ, բակում բոլորը վառեց։ Պարզա։ Դա ինչ-որ բան նշանակում է։ Չէ, այսինքն հայրը ճարտարապետ էր, շենքեր էր նախագծում։ Հա՞։ Ինքը լավ նկարում էր։ Փաստորեն էդ իր նկարներն էին։ Հավանաբար։ Գիտեք, ես էլ եմ նկարում, դե ավելի ճիշտ դպրոցում նկարչական խմբակ եմ գնում, ասում են վատ չի ստացվում, տեսել եք Մաքսին ոնց եմ նկար… Մաքսին… Դասարանում բոլորին նկարել եմ, որ Մաքսը չնեղանա իրան էլ նկարեցի էլի։ Ես գնամ երկրորդ դասից Ջուշանան, հա՞։ Լավ։ Սրամնա, Սավեր համար ինքը լավնա ձևանում։ Վայ, հրարավոր չի թանկել նոր մտնել։ Զբաղված եմ ես, ասում եմ զբաղված եմ։ Դուք ինչ-որ առումով ճիշտ եք։ Հեմ որ ճիշտ է, ես իրարից շատ տարբեր մարդկանց հետ լավ եմ։ Եվ։ Եվ հեմ որ չի նշանակում, որ ես եգերեսանի կամ տարբեր դեմքեր ունեցող մարդ եմ, ուղղակի ես փորձում եմ, որ աշխատանքի մեջ կոնֆլիկտ չլինի, ամեն մարդու հետ իր լեզվով եմ խոսում։ Հա, անհատական մոտեցում ես ցուցաբերում։ Հա, հենց դրանից, ոնց որ ասեցիք։ Լսի, սա մանկապարտեզ չի, ստեղել երեխեք չեն սովորում, կանոնները բոլորի համար նույնն են, ու դու ինչ չես համոզի, դու ուղղակի ուզում ես բոլորի համար լավը լինես, սյո։ Մտածեք ոնց ուզում եք, ուղղակի մի բան ասեցիք, որ չեմ կարա չհամաձայնեմ։ Եվ այդ ո՞րն է։ Այն, որ ես իմ եսի երբեմն կորցնում եմ, ու չգիտեմ իմ համար ո՞րն է լավ, ես ու մեջ շփվեմ, ու մեջ չշփվեմ։ Դու շարունակ, ես գրի եմ անում։ Ձեր եք առնում։ Հա, կարո՞ղ եք, գիտես հոգեբանի մոտ ես եկել։ Չէ, ճիշտ ասած մտածում էի, թե մարդու մոտ եմ եկել, կներեք, սխալվեցի։ Տեղովը սխալ ես էլի։ Thank you.
Ալո։ Էլեն, ուր ես? Հեսա երկրորդ դասն եմ սկսում։ Գալիս եմ։ Ես քո համար դաս եմ նստել ու չգես։ Մաքս, գալիս եմ, հեսա կհասնեմ։ Հաստատ ծվետի հետս։ Էլ չէ։ Էլեն, բան է եղել։ Ինչ ես մի տեսակ խոսում։ Մաքս, հեսա հասնում եմ դպրոց, գալիս եմ։ Ոչ մի բան չի եղել։ Ես գում եմ, բան է եղել։ Հասա, ուր ես գալիս եմ։ Այդի Մաքս, ասում եմ, բան չի եղել, հեսա հասնում եմ։ Դե շուտ արել։ Ձենը դուրս չի գալիս։ Դու հաստատ Սվետի հետ ես եղել։ Մաքս, Էլենի հետ ես խոսում։ Մարիամ։ Մարիամնա, ինչ է ասում։ Հենց հիմա հեռախոսը դուր ես տախ։ Մարը կատացրել է, ես չեմ ջոկում։ Կարողա գրքերից փորկել գլխի տանել։ Մաքս, մի հատ դուր հետը խոսամ, էլի զանգերին չի պատասխանում։ Տուր։ Ալո։ Էլեն, ուր ես։ Մար, գալիս եմ էսա, հասնում եմ։ Իսկ դու գիտես, որ մենք փորձի ենք։ Մարիամ, կներես, էլի ազնիվ խոսք հասկանում եմ։ Իսկ գիտես, որ ես ու Արեգը քեզ ենք սպասում դահլիճում։ Ու Սառան էլ այնտեղ։ Ու ընդհանրապես, սա դերասանուհու վայր պահվածք, հա՞։ Ինչ ա նշանակում սպասեցնել կոլեգաներին, հա՞։ Ուստի էլ դրա խոսքը։ Ես էլ գիտեմ լուրջ բան ես ասում։ Եսի դու Մարիամին հասկանում ես, թե հատուկ բարարն ես պահում, որ իրան ջոգ ես։ Վայ, տեսնես երբ եք դուք իրար հետ լեզու գտնելու։ Դու արի դպրոց հետո կխոսեք։ Հա, գալիս եմ արդեն, հասկացա։ Ես եկա, կարաս էլ չտխրես։ Հա, ես դաս մրոտներդ կախել։ Ո՞նց ես։ Նորմալ։ Բոլորը բուֆետում հաց են ուտում, իսկ ես չէ։ Խի՞։ Որովհետև հենց խառը բաներ ուտել չի կարելի։ Ավելի լավ։ Տենց գոնե մի քիչ կնի արես։ Թե չէ որ սենց գնաց, արսանիքի օրը չեմ կարող քեզ գրկեմ ու տենց գրկած տանեմ, մինչև ուր։ Մինչև ուր ուզես։ Ու հետո չաղը դու ես։ Մեր հեքիաթից երկնքից ընկավ երեք խնձոր։ Մեկը Սառային, ես մեկն էլ Սառային, ես մեկն էլ Սառային։ Նաև ուտելու բան տեսա ոնց է ուրախացել։ Լսի, քաբաբ չի, բայց դե ոչինչ չէ, նորմալ է։ Լևոն տղա, ես քեզ խոստանում, մի օրի մոլը կընկնես։ Ու ես քեզ անգամ ես խնձորը չեմ տա։ Պես է։ Ես իր համար դպրոցից փախնեմ, որ խնձոր բերեմ, ինքն էլ սենց։ Պատասխանը ես եմ։ Հովա։ Չովա՞ ձեր։ Չէ։ Բայց շնորհակալական պաչիկից չէ իրաժան։ Բայց դե քեզ ուր է այդքան ֆայն։ Դապրես։ Եկ, եկ շնորհքով կերտնաշ եմ։ Էլեն, քան շուտ եկար։ Էլենը չի կարող, կարող։
Հասցրեցիր ամեն ինչը, կարո ինչի պճացրեցիր։ Ելեն, չեմ կարծում, որ նենց բանկա, որի պատճառով պետք է ոսեց անդակը ստանաս։ Կարող է պապան ուղակի այդքան կարևորություն չի տվել, չի պատվել։ Եթե ինչ-որ գաղտնիք կա, ես քեզ խոսք եմ տալիս, անպայման ես կիմանամ։ Ես պետք է գնամ դալիջ, Մարիամ Վիկտորիան չեմ ինձ սպասում։ Հա, վասկացան, կարի։ Ոման չի եղել։ Ես մի հատ կարդա, ծանոթաց։ Ես մտածում էի, որ ես ֆինանսական խնդիրները դու վաղուց լուծել ես Արտուր։ Զուր, ես խոստացել եմ չեմ կանեմ։ Մենք խոստանալով չենք աշխատում, էսի բիզնեսը։ Դե պատմի, ասա տենա մետ Արտո տեր Գրիգորյան հետ ի՞նչ ծանոթը տա, որ նա դել ինքն է մեղավոր։ Մենք իրար շատ վաղուց ենք ճանաչում։